Ժողովուրդ ջան, բարև բոլորին։ Մի հատ թեմայից եմ ուզում խոսամ, որը ինձ թվում է բոլորիս համար կարևոր է։ Այս մեր Հայաստանի բուսաբանական այգին է, որը ստեղծվել է 1935 թվականին ու մեր ազգային արժեքներից մեկն էր, որտեղ պահպանվում են եզակի բույսեր ու իհարկե ինքը օդի աղտոտվածության դեմ շատ լուրջ դեր ուներ։ Ասեմ իմանաք, ովքեր չգիտեն, Հայաստանի Հանրապետություն լինելով իր փոքրիկ, փոքրիկ չափերով, ամբողջ աշխարհի 10 առաջատար երկրների մեջ է գտնվում օդի աղտոտվածության աստիճանով։ Ուզում եմ հասկանամ, խեն ավիր է, խուզ է այս բուսաբանական այգու սախ ծառերը։ Քանի որ մեր վարչապետը, մնացած քաղաքական գործիչները, բլոգերներն ամեն ինչ օնլայն են անում, ուզում եմ ժողս մաքսիմալիստի տարածենք, մի բացատրություն տան, էլի, ինչ է կատարվում։ Դաժե բուսաբանական այգին են սարքելու նորակառույցներ։ Մի խոսքով ժողս եկեք մի հատ մաքսիմալ տարածենք այս թեմայի շուրջ գոնե։